Բարի լույս։ Սայնիս Փեյսարվեստի ծրագիրը Իսպանիայում, որ ստեղծվել է ծովափը գեղեցկացնելու համար։ Նախշավոր անիվներով տրակտորի միջոցով ամբողջ ծովափի ավազի վրա գեղեցիկ պատկերներ են նկարվում։ Բնականաբար այդ պատկերները երկար չեն տևում։ Մի կողմից ալիքները, իսկ մյուս կողմից մարդիկ աղավաղում են նկարները, բայց նախագծի հեղինակները չեն ափսոսում, նշելով, որ ծրագիրը խորհրդանշում է այն, որ ոչինչ այս կյանքում հարատև չէ։ Բերլինի փողոցներում դեռ կա 44,000 հատ գազով վառվող լուսամփոփ։ Դրանք մնացել են դեռևս 19-րդ դարից, երբ դեռ բերլինցիները մեկնում էին զբոսանքի ձիակարգերով։ Լուսամփոփներն ականատես են եղել գերմանական կայսրությանը, երկու համաշխարհային պատերազմներին, Բերլինի պատին։ Սակայն հիմա Գերմանիայի կառավարությունը որոշել է վերացնել դրանք, չնայած որ բնակիչներից շատերը դեմ են այս քայլին։ Նրանք համոզված են, որ որևէ քաղաքից իր պատմությունը խլելը վտանգավոր է։ Դուք դեռ շարունակում եք զարմանալ տեխնոլոգիական ձեռքբերումներից, iPhone-ի պլաստիկի և փայտից պատրաստված չափազանց գեղեցիկ նոր աքսեսուարը, որը բաղկացած է 4 փոքրիկ սարքից, կարող է ծառայել ձեզ համար շրջակա միջավայրի անձնական դիտարկող։ Սարքը տվյալներ է հաղորդում էլեկտրամագնիսական ճառագայթների, քիմիական նյութերի և նիտրատների պարունակության մասին, դրանով իսկ որոշելով, թե որքանով օրգանական է ձեր միջավայրը ու ձեր սնունդը։ Այսօր Երևանում սպասվում է մինչև 35 աստիճան տաքություն, ծանոթացեք եղանակի տեսությանը ամբողջ Հայաստանում։